Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկից ուղերձ է հղել։ Մարդը երբ կյանքի ինչ-որ մի պահ ազատ ժամանակ շատ է ունենում, սկսում է մտածել իր կյանքում արած-չարածի մասին։ Հիմա ես մտածում եմ, ինչ եմ արել, ինչ կարող էի անել, ինչը չեմ արել։ Ամբողջ կյանքումս կառուցել եմ, Հայաստանում եմ կառուցել, չեմ խլել, աչք չեմ դրել ուրիշի ունեցվածքին, կառուցել եմ կամ վերակառուցել եմ գործարաններ, հյուրանոցներ, շենքեր, մարզասրահներ, ճանապարհներ, օլիմպիական համալիր, կրթական օջախներ։ Հիմա էլ Քրիստոսի արձան։ Ոչ մի բանի համար չեմ ափսոսում, չեմ փոշմանում։ Ինչքան ուժ ունեմ, շարունակելու եմ կառուցել։ Կառուցելու եմ հենց Հայաստանում։ Լսում էի հարևան երկրի պաշտոնյաների խոսքերը Հայաստանի մասին, նոր պահանջներ, նոր սպառնալիքներ, ու առաջին միտքը, որ ծագում է մոտս, Հայաստանում կառուցելն է։ Ամիսներ առաջ արտերկրում մի հանդիպման ժամանակ աշխարհի լավագույն համալսարաններից մեկի ներկայացուցիչն ինձ պաշտոնապես առաջարկեց Հայաստանում հիմնել իրենց մասնաճյուղը։ Հանդիպմանը ներկա իմ գործընկերոջը լիազորեցի սկսել բանակցությունները։ Հիմա նույն կերպ ասում եմ, կանգ չառնեք, անկախ բոլոր դժվարություններից։ Ես այդ նախագծում մեկ լումա օգուտ չունեմ, բայց Հայաստանը ունենալու է ահռելի մեծ օգուտ։ Շարունակեք աշխատանքը մեր երկրի համար, Հայաստանը կառուցելով է շենանալու։